88 թվականին Շունգայի փետրվարին 90 թվականին Բաքու հունվարին Մարաղա 92 թվականի ապրիլին Կիրովաբադ, Շամախի, Շամխոր եւ Ադրբեջանի այլ տարածաշրջաններ, որտեղ փաստորեն Ադրբեջանի իշխանությունների կազմակերպմամբ ու նախաձեռնությամբ բռնատեղահանվել, խոշտանգվել, ամենատարատեսակ բռնությունների են ենթարկվել մեր հայրենակիցները, հայ բնակչությունը Ադրբեջանի, որ փաստորեն ադրբեջանական ԽՍՀ կազմավորման շրջանից ի սկզբանե կրում էր պետակալակիր ազգի տիտոս։ Կոնվենցիան, որը ընդունվել է, ինչպես գիտեք, 1948 թվականի դեկտեմբերի 11-ին եւ ուժի մեջ է մտել 1951 թվականի հունվարի 12-ից, փաստորեն առանձնապես մեր կապակցությամբ, մեր կրած տառապանքների, մեր դժբախտությունների, կոտորածների ու ջարդերի ենթարկվելու մեր գործի հետ կապված փաստորեն լռությանը մատնել, անգործությանը մատնվել։ Միջազգային հանրությունը փաստորեն իր շահը, պետությունների, խոշոր պետությունների շահը եւ իր իսկ մշակած, իր իսկ ընդունած իրավական դրույթները բաժանել է երկու մասի եւ դրանց հարաբերակցությունը որոշել է իր շահերով, խոշոր պետությունների շահերով։ Ուշադրություն երևի դարձրել եք 80-ական թվականների վերջերին, երբ տեղի ունեցավ Սումգայիթը, ապա եւ 90-ին Բաքուն, միջազգային հանրությունը տարբեր երկրների սենատներ, խորհրդարաններ բողոքի ձայն էին բարձրացրել, մենք մտածում ենք, ահա միջազգային հանրությունը մեզ հետ է, բայց մենք փաստորեն թյուրիմացության մեջ էինք, այն առումով, որ նրանց ուղերձները, նրանց բողոքի ձայնը, նրանց դժգոհությունը ասենք, կամ պահանջները Ադրբեջանի Հանրապետությունից եւ Մոսկվայից առանձնապես պայմանավորված էին Խորհրդային Միության փլուզման խնդրով։ Այսինքն նրանք մեզ դիտում էին որպես միջոց, որպես գործիք, որպեսզի փլուզվի Խորհրդային Միությունը։ Հետագա տարիներին, ինչպես Արցախյան ազատամարտի առաջին պատերազմը 91-94 թվականին, ապա եւ 16 թվականի քառօրյա պատերազմը, ապա եւ 20 թվականի 44-օրյա պատերազմը եւ վերջապես 23 թվականի սեպտեմբերյան մեկօրյա պատերազմը լռության մատնվեց աշխարհի կողմից և միջազգային կենտրոնների կողմից։ Եվ այն բանաձևերը, որոնք խորհրդարաններ են ընդունել կամ տարբեր երկրների քաղաքական գործիչներ են արտահայտել, դրանք բոլորը զուտ հորդորներ էին։ Ես սովորաբար այդպես եմ գնահատում դա, մի ձեռքով մատ են թափ տալիս Ադրբեջանի վրա, իսկ մյուս ձեռքով մատը բարձրացում, բութ մատը բարձրացում են, թե շարունակիր։ Ահա այսպիսին է վիճակը։ Բայց իմ կարծիքով միջազգային հանրությունը ի վերջո պետք է ուշքի գա, հասկանա, որ այն ինչ տեղի ունեցել Ադրբեջանի հայության հետ, Արցախի հայ ժողովրդի հետ, մի օր իր ուխտի պես իր դռանն է չոքելու, որովհետև հիշում եք հայ ժողովրդի ասույթը այն մասին, որ ուրիշի համար փոսփորողը ինքը կընկնի մեջը։ Ես գտնում եմ, որ այսօրվա մեր հանրահավաքը պետք է եւս մեկ պահանջ ներկայացնի միջազգային հանրությանը, անպայման Ադրբեջանի ձեռնարկած գործողությունները Ադրբեջանի հայության եւ Արցախի հայ ժողովրդի նկատմամբ կողորել կամ որակավորել որպես ցեղասպանություն հայ ժողովրդի դեմ, որպես հանցագործություն մարդկայնության դեմ։ Ես այն կարծիքին եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պետք է անպայման բանաձև ընդունի այդ կապակցությամբ կոնկրետ մասնավորապես սեպտեմբերյան մեկօրյա պատերազմում Արցախահայության բռնի տեղահանության կապակցությամբ եւ այն խոշտանգումների կապակցությամբ, որոնց ենթարկվել են մեր հայրենակիցները Արցախում, մանավանդ ծայրամասային բնակավայրերում, Վանք գյուղում, փաստորեն երեխա են գլխատել, բռնաբարել են կանանց, սպանել են մարդկանց։ Դուք պատկերացնում եք, թե դա ինչ է նշանակում մեզից յուրաքանչյուրի համար, ոչ միայն այդ մարդկանց, այդ զոհերի հարազատների համար։ Միջազգային հանրությունը քաջատեղյակ է դրան, քաջատեղյակ է անգամ Մոսկվան, որի 6 բարձրագույն սպաները զոհվել են կամ սպանվել են ավելի ճիշտ, այն պատճառով, որտեղ նրանք ականատես են եղել այդ հանցագործություններին եւ արդյունքում ինչ Բաքուն ու Մոսկվան իրար հետ դարձան լեզու կտան եւ կարողացան հաշտության ձեռք մեկնել իրար հետ։ Իլհամ Ալիևը գումարներ փոխանցեց այդ նահատակների հարազատներին եւ հարցը վերջնականապես փակվեց։ Ես գտնում եմ, որ մենք պարտավոր ենք այդ հարցը անպայման բարձրացնել։ Մենք պետք է միջազգային ատյանների դռները շարունակաբար բախենք եւ ասենք. Վերջ ցեղասպանության աշխարհում, ի վերջո, լռության մատնելով հայոց ցեղասպանությունը 15-23 թվականին, լռության մատնելով 88-ից եւ մինչեւ վերջերս իրականացված ցեղասպանությունը Ադրբեջանի եւ ապա Արցախի ժողովրդի հանդեպ, ի վերջո, հանգեցրել է աշխարհի այլ վայրերում ցեղասպան գործողությունների, ինչպես օրինակ ասենք, թե Գազայի հատվածում պաղեստինյան բնակչության հանդեպ վերջերս է իրագործել Իսրայելը։ Մենք բոլորս էլ ապրում ենք մեկ զգացումով, մեկ ցանկությամբ ու մեկ վճռականությամբ։ Մենք պետք է վերադառնանք Արցախ։ Այդպես է, շնորհակալություն։ Անձամբ ես այնքան չեմ մտածում իմ գույքի մասին, որ թողել եմ այնտեղ, մտածում եմ իմ հայրենական հողի մասին եւ այդ հողում ամփոփված իմ զավակների, շիրիմների մասին։ Այդպես եւ շատ-շատերը մտնեք ցանկացած Արցախցու տուն, պատից անպայման զոհված հարազատների նկարներն են կախված։ Երբեմն հնչում են, թե արցախցիները քիչ զոհեր են տվել։ Ոչ, կրկնում եմ, մտնեք ցանկացած տուն եւ այնտեղ իրենց հերոս նահատակների նկարներն են փակված։ Եվ հիմա նրանց գերեզմանները անտերության մեջ են։ Եվ մենք պարտավոր ենք հարգելով մեր զոհված, մեր նահատակված զավակների հիշատակը անպայման պահանջենք մեր վերադարձը։ Արցախ, միայն Արցախ, այն պարագայում, որ պետք է մենք ինքնորոշման իրավունքը մեր վերականգնենք, այն պարագայում, որ Արցախում չպետք է Ադրբեջան լինի, Արցախ առանց Ադրբեջանի։